խոսում ենք պարտության մասին։ Եվ շատ կարևոր է հասկանալ, թե ինչու է տեղի ունեցել այդ պարտությունը։ Որովհետև, օրինակ, երկու օր առաջ ես հանդիպում էի առաջնագծից վերադարձած, զորացրված քաղաքացիների հետ, և նրանք պատվում են դրվագներ, որոնց էությունը պետք է պարզաբանվի։ Օրինակ, պատվում են մի այսպիսի դրվագ, թե ինչպես ջոկատը կամ միավորումը գնացել, հասել է, գնացել և փորձել է սպառված զենք զինամթերքը համալրել, և կոնկրետ տալիս են կոնկրետ անձի անուն, ով իրենց հրաժարվել է զենք տալ, և իրենք ստիպված են եղել կոտրել զինամթերքի պահեստի դռները զինվելու համար, տեսնելով, որ այդ պահեստը ամբողջությամբ լիքն է բոլոր անհրաժեշտ զենքով և զինամթերքով։ Սա, եթե հաստատվի, պարտության պատճառների դրվագներից մեկն է, և մենք պետք է հասկանանք, թե ինչու է այսպես տեղի ունեցել։ Ես կարող եմ վստահ լինել մի բանում, որ առաջինը նախ այդ վկայությունը այն մասին է, որ պահեստը լեփ լեցուն է եղել անհրաժեշտ զինամթերքով, և կոնկրետ անձ հրաժարվել է նրանց, կողպել է պահեստի դռները նրանց առաջ և հրաժարվել զենք տրամադրել։ Այս դրվագը պետք է պարզաբանվի։ Այսինքն դավադրությունը է եղել։ Ես չգիտեմ, ես գնահատական չեմ տալիս, ես ասում եմ, որ երբեմն ես ասել եմ, որ երբեք չեմ խուսափի պատասխանատվությունից, բայց մյուս կողմից նույնքան կարևոր եմ համարում և պարտավորված եմ համարում, որ այս պատերազմի մասին ամբողջ ճշմարտությունը հայտնի դառնա։ Որովհետև ամեն անգամ ի հայտ են գալիս դրվագներ, որոնք մանրամասն պարզաբանման անհրաժեշտություն ունեն, ընդ որում ես հիմա չեմ կարող դատավճիռ կայացնել, հնարավոր է ինչ-որ բան այնպես չի ասվում, հնարավոր է իրականությունը մի փոքր այլ եղել, բայց այս ամեն ինչը պետք է պարզաբանվի։ Ի վերջո, կան տասնյակ վկայություններ այն մասին, թե ինչպես մարդիկ, այդ թվում բարձրաստիճան, դեռևս հայկական վերահսկողության ներքո գտնվող բնակավայրերից ընդհուպ հանել են փողոցի լուսավորությունը, ասելով, որ ես պետք է հավաքենք, մեզ հետ տանենք։ Եվ հնչում են կոնկրետ անուններ։ Ես չգիտեմ, կարող սուտ են ասում, զրպարտում են, բայց ես ամեն ինչը պետք է պարզաբանվի։ Եվ իմիջիայլոց այդպիսի մարդիկ կան, ովքեր կապ ունեն նաև ընդդիմության հետ։ Ի վերջո պետք է հասկանանք ես ամեն ինչը, թե չհասկանանք։ Ի վերջո նաև նախընտրական քարոզարշավը հնարավորություն է, որ բոլորը կանգնեն ժողովրդի առաջ, մեղադրանքները բարձրաձայնեն, ապացույցները ներկայացնեն, և մարդիկ էլ ի վերջո կատարեն իշխանության տնորինողի այս դերը։ Պարոն վարչապետ,